Մեր գնահատմամբ մեր ծրագիրը ընտրողը ընդունում է, մեր բնակչությունը իմ տպավորությամբ կարոտ է նման ծրագրի, սպասում է նման ծրագրի, որովհետև մենք առաջարկում ենք համակարգային փոփոխություններ. 1.5 միլիարդ դոլար ամսական պիտի մտնի պետբյուջե և չի մտնում այդ գումարը։ Այ եթե այդ գումարները մտնեն պետբյուջե, իհարկե պետությունը հնարավորություն կունենա և աշխատավարձերը բարձրացնել և թոշակները և իրականացնել բազում սոցիալական ծրագրեր։